Ողջույն եմ բարեկալում 24 News-ի տեղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Ադրբեջանագետ Տարոն Ովանեսյանը։ Պարոն Ովանեսյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Օրերս Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մի ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ, նա ասել որ նույնիսկ քաղաքական պատերազմից հետո դեռևս վտանգը չի հեռացել եւ այդու շարունակում է եւ վերջում այն եզրակացությանն է գալիս, որ իրենք պատրաստ են պայքարել։ Հիմա ինձ հետաքրքիր է, թե ինչ վտանգ է սպառնում Ադրբեջանի Հանրապետությանը, ինչն էլ պատճառ է դարձել նախագահ Ալիևի անհանգստությանը։ Ես կփորձեմ երկու տեսանկյունից նայել այդ հարցին։ Առաջինը իհարկե պարզ է, որ դա կապված է Իրանի հետ վերջին լարվածության հետ։ Եվ այսպես անհավասար մարդ, պայքար եւ այլն, հա, Ալիևի հայտարարությունները հենց ուղիղ ուղերձային ուղված Իրանին, ու ըստ որում դրանից առաջ էլ ինքը ելույթով այդ ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթնաժողովին էլ ժողովին նշել էր, որ Հայաստանը եւ Իրանը Լեռնային Ղարաբաղով թմրանյութերի շրջանառություն են իրականացնում եւ այլն, Իրանից էլ արտգործ նախարարությունից եւ այլ տեղերից պատասխաններ եղավ։ Հիմա այսինքն պարզ է, որ սա Իրանին էր ուղված։ Բայց մյուս տեսանկյունից էլ եթե փորձենք նայել, ես չէի ուզենա շատ չափազանցենք սրա նշանակությունը, այսինքն այնպիսի ենթադրությունների գանք, որ հեսա սկսվելու է իրանա-ադրբեջանական լայնածավալ պատերազմ ու դրա մասին էր Իլհամ Ալիևը խոսում։ Այն մի կողմից դա էր ակնարկում, որ իրենք պատրաստ են, բայց մյուս կողմից դա չի նշանակում, որ պատերազմի հնարավորությունը շատ իրատեսական է այս պահին Իրանի եւ Ադրբեջանի մեջ, որովհետեւ այդտեղ բազմաթիվ գործոններ կան, որոնց մասին մենք գիտենք։ Ենթադրենք նաեւ Թուրքիայի գործոնը, օրինակ Իրանի պարագայում Միացյալ Նահանգների գործոնը, Իրանի պարագայում այդ միջուկային գործարքի Եվրոպայի եւ Ամերիկայի հետ հարաբերվելու խնդիրները, այսինքն օրինակ տեսականորեն պատկերացնենք վաղը Իրանը պատերազմ է սկսում Ադրբեջանի դեմ ինչ հիմնավորումով, ինչու եւ ինչպես է դա ներկայացնելու, որ օրինակ ոչ թե պատժամիջոցները չհանվեն, այլ նոր պատժամիջոցներ չդրվեն Իրանի վրա, ենթադրենք, հա։ Լավ, մյուս կողմից պատկերացնենք Ադրբեջանն է սկսում պատերազմը։ Ինչ նպատակով, ինչու, եթե առավելևս հասկանում է, որ իր անգամ Իսրայելից ու Թուրքիայից ձեռքբերումները միևնույնն է ռազմական պոտենցիալով իրեն չեն հավասարեցնում Իրանի պոտենցիալի հետ, որովհետև Իրանը բավական լուրջ զարգացած սեփական արտադրություն ունի, սկսած անօթաչումներից, հա, վերջացած անգամ հեռահար հարթիրներ։ Հեռահար հարթիրներ, այո։ Այսինքն բավական լուրջ պոտենցիալ ունի եւ բնականաբար այստեղ համեմատության շատ փոքր եզրեր կան։ Հիմա եթե երկու կողմերից ոչ մեկը չի սկսում այդ պատերազմը, ինչպես է օրինակ դա սկսվում, ինչ որ հանկարծակի ակամայից ինչ որ երրորդ ուժ է սկսում եւ երկուսը խառնվում են, հա, այսինքն սա շատ բարդ սցենար է, որը մենք փորձում ենք պատկերացնել, բայց պարզ է, որ կա խնդիր, կան խնդիրներ Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, որոնք այո կարող են լարվածությունը ավելացնել։ Այդ խնդիրները լուծելի են, ֆիքսենք։ Կարծում եմ այո։ Ամեն դեպքում որոշ խնդիրներ կան, որ լուծելի են, որոշ խնդիրներ կան, որոնք հարատև են։ Դա եղել են վաղուց, մասնավորապես Իրանը եւ Թուրքիան վաղուց օգտագործում են իրենց հնարավորությունները Իրանի թյուրքախոս բնակչության շրջանում, նաեւ սեպարատիստական ինչ-որ շարժումները ոգևորելու համար։ Եվ Իրանն էլ օրինակ բաղկան վաղուց նաև այսպես ասած օգտվում է Ադրբեջանի շիա մասնավորապես կրոնա մոլ այսպես ասած մասին, այսինքն կան ձևական շիաներ, հա, ձևական առումով մեծ մասը Ադրբեջանի բնակչության համարում է շիա 60%-ով։ Իսլամական հեղափոխության հեռանկարով փորձում։ Այո, այսինքն դե 90-ականներից սկսած Ադրբեջանը սահմանափակում է Իրանի կրոնական այսպես լծակները Ադրբեջանի վրա ազդելու։ Օրինակ չի թողնում մսկիթներում ծառայություն իրականացնեն Իրանում սովորած հոգևորականները, ձերբակալությունները իրականացնում, նարդարանում հիշում ենք 2015 թվականին անգամ գործողություն ռազմական իրականացրեց։ Եվ այլն, եւ այլն, այսինքն Իրանը Ադրբեջանում կան շիայական փոքրամասնություններ, ավելի շատ դրա վրա են հենվում, քան իրանական, այսպես կամ էթնիկական պատկանելության վրա, որովհետեւ իրանական փոքրամասնությունները, թալիշները, թաթերը մեծ մասը համենայն դեպս ավելի ադրբեջանամետ են այսպես դարձել տարիների ընթացքում, քան իրենց ազգային պատկանելությունը առաջին հերթ չեն դնում համենայն դեպս այդ գործերում։
Եվ նաև թուրքախոսները, այս խնդիրները բարդ է պատկերացնել, որ կավարտվեն, այսինքն շարունակվում է։ Հիմա մի ինչ-որ մի օր կարող է, օրինակ, Ադրբեջանի ու Թուրքիայի հետ քաղաքականությունը ինչ-որ միտեղ պայթել, եթե Իրանում ներքին ինչ-որ խմորումներ սկսեն դրա հետևանքով։ Բայց կան հարցեր, որոնք լուծելի են։ Տեսեք, Իրանի ամենամեծ մեղադրանքը ուղղված Ադրբեջանին հետևյալն է, ասում է, Ադրբեջանում ներկայացված են սիոնիստական եւ իսլամիստական աբեկչական տարեր։ Սա իրականությանը համապատասխանում է, եթե քարոշական հարաբերությունները դնենք մի կողմ, իսկապես ներկայացված են Իսրայելի կամ ահաբեկը, իսլամիստ ահաբեկիչներ Ադրբեջանում։ Իսլամիստ ահաբեկիչների գործոնը ես չեմ բացառում, որովհետև համենայն դեպս մենք ունենք ապացույցներ, որ եղել են, պատերազմին ներգրավել են, ըստ որում դա բազմակողմանի ապացուցված է, այդ թվում նաև նույն ահաբեկիչների շարքից տարբեր միջազգային հեղինակավոր պարբերականներին տված հարցազրույցներով, հետաքննություններով եւ այլն։ Հիմա մենք չունենք ապացույց, արդյոք բոլորը գնացել են թե ոչ։ Այդ չունեմ ապացույց ես այս պահին, որ մնացել են, բայց չունենք նաեւ ապացույց, որ գնացել են, հետեւաբար բացառել չենք կարող, իսկ Իրանը ունի հետախուզական բավական լայն հնարավորություններ առավելևս իր սահմանի երկայնքով, եւ այնպես որ ես այս հարցը այսպես չէի փորձի բացառել։ Հաստատում չունեմ, բայց երկում էլ չեմ կարող։ Իսրայելի համար որպես պլաս դառնա, կարո՞ղ է ճարել։ Իսրայելի համար որպես, ինչ վերաբերում է Իսրայելի օրինակ ռազմական ներկայության, ապա այս հարցում ես մի փոքր ավելի թերահավատորեն կմոտենայի, իսկ որ իսրայելցի զինվորականներ կան Արցախի տարածքում տեղակայված եւ այլն, բայց այն որ իսրայելցի ինստրուկտորներ եղել են, հարնվազն 2016-ին ապացուցված դա ունենք, որովհետեւ հետո Իսրայելում սկսվեց քրեական գործ, որը բավական երկար ընթանում էր։ Բայց ինստրուկտորներ լինելը միշտ է բնական է, ինչ-որ մեկը պետք է սովորեցնի, չէ՞, զանգերի ինստրուկտորը։ Ինչ-որ մեկը պետք է սովորեցնի, բայց եթե ինչ-որ մեկը կիրառում է, դա արդեն խնդիրը։ Խնդիրը։ Այսինքն իսրայելցի այդ, այսպես ասած, ինստրուկտորները, իսրայելական ընկերությունը, որը վաճառել էր կամիկադզե անոթաչուններ Ադրբեջանին, իրենք ոչ թե սովորեցրել էին, ինչա դրամաբանական է, այլ իրենք հենց գործի շրջանակներում նշվում էր, որ ՊԲ դիրքերի ուղությամբ կիրառել էին այդ կամիկադզե անաթաշտրող սարքերը, դա արդեն ուղակի մասնակցություն է կոնֆլիկտին։ Հիմա նույնը օրինակ այս 20-ի պատերազմի ընթացքում կարող ենք ասել թուրք ինստրուկտորների վերաբերյալ, հա, իրենք ոչ թե պարզապես այսպես տրեյնինգներ են արել, ինչը պարբերաբար արվում է, այլ իրենք ուղակի մասնակցություն են ունեցել տարբեր հաստատումներով, որոշումների կայացմանը, մարտի վարմանը, ինչը էլի ուղիղ ներգրավում է։ Հիմա թե ինչքանով Իսրայելը այդտեղ ունի ուղիղ ներգրավում, չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս սա յո պարզ է, որ ռազմական համագործակցության արդյունքում Իսրայելի ազդեցությունը Ադրբեջանում բավական լուրջ է, բավական մեծ է, ըստ որում օրինակ մենք համեմատության մեջ շատ է քննարկվում օրինակ անոթաչունների մասով բայրակթարները թուրքական հարվածային անոթաչու տրճող սարքերը, բայց տարբեր տվյալների համադրության արդյունքում կարող ենք ասել, որ այսպես կոպիտ ասած իսրայելական կամիկադզեները պակաս մահաբեր չեն եղել եւ պակաս քանակությամբ ու ինտենսիվությամբ չեն օգտագործել, եթե ոչ ավել։ Այո, դրանք դեռ ավելի շատ են բնականաբար օգտագործվել եւ այդ ձայնը, եթե եղել է կամ տեսանյութերից լսել եք, հիմնականը հա, դա իսրայելականն է, իսկ դա ամենաշատն էր լսվում, հա, այսինքն այսպես շուտ ճակերտավոր ասած խորհրդանշական առումով բայրակթարը, որովհետև իրենք էլ Թուրքիան էլ էր օգնում, որ շատ PR են, հա, շատ շրջանառվեց, բայց իսրայելականներն էլ այլ ձեն լորան օրինակ բալիստիկ հրթիռը, որ Ադրբեջանը օգտագործում էր եւ որով խոցել էր կամուրջները Բերձորի օրինակ այդ ճանապարհի, դա իսրայելական հերրահար բալիստիկ հրթիռներով էր, լորա համակարգերով էր իրականացվել եւ այլն։ Այսինքն Իրանն էլ հասկանում է, որ ազդեցությունը բնականաբար մեծանում է, այդ թվում Կասպից ծովում նաեւ։ Օթանավակայան կառուցել է եւ պայել ընդհանրապես թանկ հաճույք է։ Հիմա Ադրբեջանը ինչին է պետք Ֆիզուլիում ունենալ օթանավակայան։ Էլի մի պատճառով չենք կարող բացատրել։ Ա, իհարկե քարոշչական բաղադրիչը կա։ Քարոշչական։ Անոն քարոշչական հետ կամ փող ծախսը։ Չէ։ Եկեք հասկանանք, ես երբեք ոչ մի հարցը չեմ փորձում այսպես մեկնաբանել մեկ թե կուս ինչ-որ գեոստրատեգիկ նպատակներով, հա, ամեն ինչը իր մեջ տարբեր նպատակներ ունի իմ կարծիքով։ Հիմա տոկոսային առումով չեն խոսում, ինչո՞ւ 5% կարոշչություն։ Հասկանալի է։ Իսկ դա պակաս կարևոր չէ, որովհետև իրենք գravel են, օկուպացրել են Արցախի տարածքները, թե արտալեգիմյան շրջաններ, թե լղիմից նախքին տարածքներ, և ինչ որ բան պետք է անեն, պետք է ցույց տան, որ ինչ որ բան անում են, բնակեցնել հիմա չեն կարող,
որովհետև բավական լուրջ ծախս է դա պահանջում, ըստ որում նաև հարակից գործոնները դա ականաձեռնումն է, բնակֆոնդի կառուցումը եւ այլ, այսինքն դա տարիների աշխատանք է, հա։ Եվ հետո ինչպես են բաժանել ու ում են տալու, սա էլ է հարց։ Այսինքն այստեղ լուրջ խնդիրներ ունեն, դա չեն կարողանել, բայց ինչ որ պրոյեկտներ պետք է ցույց տան։ Չգիտեմ, ինչ որտեղ մսկիթ են կառուցում, ինչ որտեղ բան են անում, հա, ինչ որտեղ էլ խոշոր պրոյեկտ որպես, տեսեք, կես տարում կառուցում են օդանավակայան, սա պակաս կարևոր գործոն չէ, որովհետև գravel տարածքներ ու հետո, ասենք օրինակ 1 տարի, 2 տարի, 3 տարի ոչ մի բան չանել, դա ինչ որ հարցեր է սկսում առաջացնել, հա։ Կես տարում տպավորիչ է, բայց իսկապես։ Տպավորիչ է, հա։ Խոստովանենք, որ տպավորիչ է, բայց հնարավորությունները ցույց տալու։ Հիմա դա, որ ասենք տնտեսապես իրենք արդարացնի, սուտ կլինի։ Այսինքն ինչ որ միջազգային օդանավակայան դժվար թե դառնա այդ ֆիզիկական կարգավիճակը ունի, այսինքն կունենա, դեռևս չունի, իրենք են հայտարարում, որ ունի, դա սերտիֆիկացիաների փուլերով պետք է անցնի, որ կարգավիճակ ունենա, բայց ասենք հա բանում էլ ունեն, հա, Գանձակում, Գյանջայում էլ ունեն միջազգային օդանավակայան, բայց պարզ է, որ ամենաշատը Բաքվի օդանավակայանում են միջազգային ինքնաթիռները չարտերով կամ այլ բաներով, հա, ռեգուլյարով նստում, ով պետք է գնա Ֆիզուլի օդանավակայանում իջնի կամ ինչու պետք է իջնի, էլի, հա։ Մյուս կողմից իրենք բավական շատ են կառուցում ռազմական, նաև ռազմական նշանակության օդանավակայաններ, պատերազմից առաջ էին կառուցում, ամենայն դեպս ունեն մի քանի անգամ ավելի շատ, քան մենք ունենք գործող եւ ունենք մինչեւ պատերազմը, եւ դա բավական կարեւոր գործոն է, այս օդանավակայանը կարող է նաեւ ռազմական նպատակով եւս օգտագործվել բնականաբար, եւ երրորդ գործոնը, որ եսպես ենթադրաբար նշենք, հա, ենթադրենք, ինչ որ մի օր եղավ միջանկյալ կարգավորման ինչ որ տարբերակ, պայմանական անվանենք կարգավորում, Ստեփանակերտում կա օդանավակայան, հա, ուզեցին օգտագործել Ստեփանակերտի օդանավակայանը, ենթադրենք Ադրբեջանն էլ առաջարկեց սա ավելի նոր ստանդարտներին համապատասխանող օդանավակայան, եկեք սրանից օգտվենք, մենք չենք թողնում Ստեփանակերտից օգտվեն, դա չգիտեմ ինչ որ պատճառներով վտանգավոր է, օրինակ, այսինքն փոխարինող օդանավակայան Ստեփանակերտին, որովհետև եթե իրենք ունենային բնականաբար վստահություն, որ շատ մոտ ժամանակում իրենք կվերցնեն Ստեփանակերտը եւ կունենան Ստեփանակերտի օդանավակայանը, իրենք դժվար թե, հա, կամ ավելի քիչ կմտածեին Ֆիզուլիում կամ այլ տեղերում, մի քանի տեղել են հայտարարել նա Ֆիզուլին, չէ, օդանավակայաններ կառուցելու մասին։ Իսկան փորձում են նաեւ դրանով այլ ընտրանք ստեղծել եւ հնարավորինս ելի խեղդել Արցախի այսպես մնացած հատվածը։ Իսկ այդ օդանավակայանը կարող է նաեւ վտանգ ներկայացնել Իրանին։ Հա, ինչու ոչ։ Դե ասացի, կարող է ռազմական նպատակով օգտագործվել։ Հա։ Հիմա հետեւաբար ռազմական նպատակով կարող են նաև ինչ ոչ, այսինքն իսրայելական անօթաչուններ էլ այդտեղից թռնել, չգիտեմ, բեռներ ռազմական իշնել, բարձանալ, չգիտեմ, հա, կողքը կարող են ռազմական նշանակության ինչ որ աերոդրոմ բացել, ինչպես Գյանջայի դեպքում են անում։ Այնպես որ այո, որևէ բանով դա չի այսպես խանգարում, որ հետո Իրանի ինչ որ վտանգ սպառնա նաև։ Կան Հայաստան։ Վերջին հարցադրույցը, որ մենք ունեցանք, կարծես թե երկարաժամկետ խաղաղության գաղափարը կամ գաղափարին դուք բավականին թերահավատորեն եք վերաբերվում։ Հիմա ինչ որ մի բան փոխվելը։ Չէ, չեմ կարծում։ Այսինքն դա իմ ինչ որ կարծիքը չէ պարզապես, էլի, դա դրանք հետևություններն են, որոնք արվում են կողմերի գործողություններից, հայտարարություններից։ Հիմա ինչ է փոխվել Ադրբեջանի հայտարարություններում, ինչ է փոխվել Ադրբեջանի գործողություններում, ոչ մի բան։ Այսինքն նույն ագրեսիան կա թե հայտարարություններում, թե գործողություններում։ Ընդամենը մեկ շաբաթ էլ չի անցել, հա, ինչ Արցախում էլի։ Այդ միջադեպերը եղան, որտեղ մեր զինվորականներ վիրավորվեցին, հոկտեմբերի 9-ին քաղաքացիական անձ սպանվեց, ըստ որում ըստ արկա ամենայն դեպս տվյալների նաև ռուս խաղապահի ուղեկցությամբ աշխատանքներ իրականացնում են։ Այդ սպանողը կարծես թե քրեական պատասխանատվության է ենթարկվել, չէ՞։ Դա ինչ որ անհասկանալի մանիպուլյացիա էր, որը մի քանի Telegram-յան ալիքներով էր տարածվում, բայց որևէ հաստատում չկա եւ որևէ պաշտոնական ինֆորմացիա չկա, չեմ կարծում ինչ որ ռուսական 1-2 Telegram-յան ալիքը այդպիսի փայլուն աղբյուրներ ունեին, որ իրենք հասկացան, բայց Ադրբեջանը անկարճ չհայտնեց։ Եկեք հասկանանք, Արցախում այդ բախումները, որոնք հանգեցրեցին վիրավորների եւ այլ կենցաղային բնույթ ունեին, թե քաղաքական հերար ինչ որ նպատակներով։ Չէ, կենցաղային բնույթ կարող է ինչ որ մի բան ունենալ, բայց եթե դա կրկնվող
Երևույթիապը չի կարող դա կենցաղային երևույթ ունենալ։ Սա Ադրբեջանի քաղաքականությունից բխող է։ Սա ոքի չեմ ասում ինչ որ հայտարարելու համար, հա, սա պարզ երևում է, որովհետև իրենք հայտարարում են, որ պաշտպանության բանակը ահաբեկչական զորքեր են, եւ պետք է հակահաբեկչական գործողություններ իրականացնել ու բոլոր մակարդակներով պետականինքից այլ մակարդակ չկա այլ Ադրբեջանում, անդադ գեներացնում են, այդ կարողջությունն են տանում։ Իրենք անդադ հայտարարում են, թե այնտեղից պաշտպանության բանակը խախտումներ է իրականացնում, հա, եւ այլն, ու կրակում են թե խաղաղ բնակիչների ուղությամբ, թե զինծառայողների ուղությամբ։ Հա, հետեւաբար սա չի կարող ինչ որ անգամ եթե օրինակ անդրադառնանք, անգամ եթե ճիշտ լիներ ու այդ դիպուկահարին դատած լինեին։ Այսօք այդ մի դիպուկահարն է խնդիրը, որը հանկարծ մի օր որոշել է, որ կրակի։ Դե սա հետևողական քաղաքականության արդյունքն է, որ անգամ եթե այդ դիպուկահարը ինքն իրենով է որոշել, ինքը որոշել է այդ պետական քարոշչության եւ տարվող քաղաքականության ազդեցության տակ, հա, որ ինքը պետք է նման բան անի։ Ոչ գիտեմ, այսպես վերացական օրինակ բերենք, օրինակ շվեյցարական զինվորը չի կանգնի ու կրակի, ենթադրենք ֆրանսիական զինվորի ուղությամբ ուղակի, հա, դիպուկահարը կամ քաղաքացիական բնակչի ուղությամբ։ Այսինքն այդ ամեն ինչը իր այսպես կոնտեքստի մեջ պետք է դիտարկել։ Հետևաբար դա Ադրբեջանի պետական քաղաքականությունն է ու դրա արդյունքն է ցանկացած նմանատիպ միջադեպ։ Դուք Հաղագայի դատական պրոցեսին հետևում եք Հայաստանի եւ Ադրբեջանի։ Այո։ Ինչ ունենք այս պայդրությամբ։ Այս պայդրությամբ մեր հայցադը, գիտենք, ներկայացվել է հայցադիմումը, այսինքն այս ներկայացուցիչները երկու բանավոր ելույթ ունեցել են, պատասխաններ ունեցել է Ադրբեջանը, սկսվել է Երևանից հոկտեմբերի 18-ից Ադրբեջանի արդեն հայցադիմումի ներկայացումը, այսօր երկրորդ օրն է հենց, հա, որտեղ Ադրբեջանը պետք է ներկայացներ իր երկրորդ բանավոր խոսքը եւ մեր պատասխանը։ Առաջին փուլը անհետաձգելի է, այսպես միջոցառումների ձեռնարկման մասին է, այսինքն ոչ ամբողջ դատական պրոցեսը ավարտելու, հա, ըստ ամենը դեպս դա ես չեմ կարող պնդում անել, դա մասնագետներն են նշում, որ պրակտիկայի հիման վրա փորձի երկար է տևում, այսինքն կարող է 1-2 տարի գնալ, բայց այս անհետաձգելի միջոցառումները, ինչպիսիք օրինակ մեր հայցի մեջ, որպես այդպեսին դիտարկում են ռազմագերիների անհապաղ ազատ արձակումը, Բաքվում այդ ռազմաավարի պարկի փակումը եւ այլ հումանիտար հարցեր։ Այս մանիկները կարծես թե հանել են։ Ահա, ինչ որ քայլեր իրենք դա հասկանում են, իրենք էլ են հասկանում, որ սա ինչ որ խորհրդատվական որոշում ուժ չի ունենալու, հա, պարտադիր կատարման ենթակա են այս դատարանի կայացրած որոշումները, եւ եթե Ադրբեջանը չկատարի, ապա եթե չեմ սխալվում, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է համապատասխան ինչ որ միջոցառումներ ձեռնարկի։ Հետևաբար ինչ որ բաներ փորձում են անել դատական պրոցեսի ավարտից առաջ, որպեսզի այսպես ընդհանուր առմամբ ջրեն եղած ամեն ինչը, հա, ասենց ասած, այսինքն ինչ որ մանեկենները անեն ու ասեն դե չենք փակում այդ պարկը, որովհետև խնդրահարույցը մանեկենները անել։ Քաղաքական իմաստով Հայաստանի Հանրապետությունը դա ինչ կարող է տալ դատավարությունը։ Տեսեք, այդտեղ գործի մեջ շատ կարևոր մասեր կա Ադրբեջանում հայերի նկատմամբ պետական մակարդակով հակահայկական ատելության քարոզի, որն էլ հենց բերել է ռազմական անձագործությունների, մշակութային վանդալիզմի, այսինքն այն ինչի մասին, որ ես խոսում էի, հա, քաղաքական իմաստով, եթե այդ ամեն ինչը ամրագրվում է միջազգային դատարանի վճռով, ապա դա հիմք է տալիս հենց, այսինքն սա միջազգային դատարան է, սա զուտ իրավական չէ, սա իրավական քաղաքական որոշում է, ցանկացած բան, որքան էլ այսպես դե յուրե դիտարկվի այսպես որպես իրավական, բայց փաստացի դա իրավական քաղաքական է, դա տալիս է հնարավորություն այդ ամեն ինչը օգտագործելու, թե բանակցային գործընթացում, թե հետագայում, ինքը չպետք է ինչ որ կարճաժամկետով դա դիտարկենք, հա, հիմա թույլ ենք պատերազմ պարտվել ենք եւ հետո ինչ-ինչ որոշում կկայացնեն, չէ, անկեղծ լինենք, Ադրբեջանը, երբ որ սկսեց անցած տարի ագրեսիան ու Արցախի դեմ պատերազմը, ինքը դա հիմնավորելու համար օգտագործեց բազմաթիվ այսպես հարցեր, որոնք տարիների ընթացքում բանակցային գործընթացների ընթացքում էին բարձրացվել, ինչ որ միջազգային դատական ատյաններում էին բարձրացվել, եւ ենթադրենք Ադրբեջանը այդտեղ ինչ որ հաջողություններ ունեցել կամ ինչ որ միջազգային կոնսենսուսեր դրա շուրջ ձևավորվել, այդ ամեն ինչը իրենք օգտագործեցին հիմնավորելու, որովհետեւ որքան էլ ասենք չկա միջազգային իրավունք, օրինակ չի գործում, ցանկացած պետություն ԱՄՆ-ը իրակ մտնելուց փորձում էր հիմնավորել, թե ինչու է մտնում,
Հա, թեև կարող էր գերտերություններ ու չհիմնավորեր։ Ճիշտ է, ծա անվտանգության խորհրդին հաշվի չէր առնում, բայց մտնելուց ներկայացնում էր։ Հիմա իրենք էլ այդ ամեն ինչը ներկայացրել են ու ճրագովների գործեր եւ այլն անգամ եվրոպական դատարանում։ Հա, այսինքն երկարաժամկետում դու այն ինչը որ խոսում ես, պետք է դա ինչ որ ձևերով փորձես ապացուցել, հիմնավորել, ցույց տալ, որովհետև պարզապես ընդհանրենք պատմության դասագրքեր տանել ու դեմ տալ միջազգային քաղաքականությունում դա չի աշխատում, բայց ասել, որ այ տեսեք, միջազգային դատարանը որոշում կայացրեց, որ այո, Ադրբեջանում կա պետական մակարդակով հակահայկական ատելության քարոզ, այո, Ադրբեջանը մեղավոր է պետական մակարդակով ռազմական անձագործությունների համար, մշակութային վանդալիզմի համար, հետևաբար դու ամրապնդում ես քո դիրքերը, նաև Ադրբեջանը մեզ է մշակութային վանդալիզմի մեջ։ Դե Ադրբեջանը մեզ է։ Օրինակ Ֆիզուլիում ցույց տալիս ավերակները, ասում եմ, նույնիսկ ոչ մի կանգուն շենք չկա, որովհետեւ մենք մեր դրոշը կանգնեցնենք։ Հիմա տեսեք, հա, դա շատ, այսպես ճակերտավոր հետաքրքիր է, բայց Ադրբեջանը բոլոր խնդիրները, որ առաջ է քաշում, նաև այս դատարանում, հիմնական մասը արգումենտացիան բխում է առաջին, այսինքն դա արգումենտացիա չէ, պնդումը բխում է Արցախյան առաջին պատերազմից։ Մերը առաջին պատերազմին անդրադարձ չի կատարում հիմնականում, հպանցիկ, երկրորդ պատերազմի վրա է հենվում։ Հիմա դե թող ապացուցեն, որ այդ շենքը մենք ենք քանդել 90-ական թվականներին։ Չէ, փաստացի։ Կարող ենք ապացուցել, թե ոչ։ Այսինքն պետք է այդ ամեն ինչը ամրապնդել ապացույցներով, հա, օրինակ ես կարող եմ հիմա ամրապնդել ապացույցներով, որ եւ ամրապնդված է, որ ենթադրենք Սուրբ Հովհանես Մկրտիչը կանաց ժամ եկեղեցին հայտնի Շուշի, իրենք են ավերել։ Ինչու, որովհետև մինչև որ իրենց օկուպացիան կա թե Սպուտնիկային լուսանկարներ, թե վկայություններ, թե տեսանյութեր, որ կանգուն է իր գմբետներով եկեղեցին, ժամատունը եւ գմբեթը, եւ կա իրենց օկուպացիայից հետո իրենց հրապարակած նկարները, տեսանյութերը, արբանյակային լուսանկարները, որ քանդված է։ Այսինքն իրենք են արել, հա, իրենց արվածից է, այդտեղ էլ հայկական ուժեր չկային, իրենց օկուպացիայի տակ էր։ Հիմա դե թող ապացուցեն, կամ իրենք նույն ձևով անդադ մեջբերում էին Խոջալուն, դե թող այդ քեյսերը ներկայացնեն եւ ապացուցեն, եթե կապացուցեն, խնդրեմ, հա, որ թե ով է, ինչքանով է, ինչ հանգամանքներում է մեղավոր եւ արդյոք պետությունն է, որովհետեւ պետության դեմ են իրենք դիմել, Ադրբեջանը ընդդեմ Հայաստանի, արդյոք Հայաստանն է դրա համար մեղավորը, թող ապացուցեն միջազգային դատարանում, որ այդ Ֆիզուլիի շենքերի ոչնչացման համար մեղավոր է Հայաստանը որպես պետություն, եւ ոչ թե ենթադրենք եղել ռազմական գործողություններ եւ մի քանի շենք էլ իրենց արկերից է քանդվել։ Բավական բարդ է այդ ամեն ինչը արգումենտացիան այդպես բերել։ Եվ ինչպես նշեցիք, այո, մենք մեղադրում ենք իրենց, իրենք մեղադրում են մեզ։ Մենք ներկայացրել ենք հայցադիմում, իրենք ներկայացրել են հայցադիմում։ Շատ բան կախված է, թե ինչպես կգնա դատական գործը եւ ինչ վճիռներ, որոշումներ կկայացնի միջազգային դատարանը։ Եվ իրականում անկեղծ լինենք, սա նշանակությունը շատ կարևոր է, որովհետև վճռից հետո էլ շատ քիչ կարևորություն կունենա միջազգային քաղաքականությունը, թե դու ինչ դասագրքեր ես գրել, ինչ պատմություն ունես եւ ինչ կարող ես ապացուցել, ինչը չէ։ Ինչը ամրագրեց դատարանը, դա էլ անկալվելու է եւ հետագայում դրա վրա հենվելու են կողքերը, կողմերը, ներկայացնելով որպես հավացույց, թե ով ինչ արա։ Ես մտավախություն ունեմ, որ դատարանը չեզոք հավասարակշռված եզրակացության է գալու, որ կողմերից որևէ մեկին չներասնի։ Չեմ բացառում նմանատիպ ելքը, բայց այստեղ շատ կարևոր է, թե ինչ արգումենտացիայով եւ ինչպես ես դու ներկայացնում քո հայցադիմումը։ Եթե այդտեղ որևէ վիճելի բան չկա, կամ դու կարողանում ես ապացուցել, որ այո, սրա համար իրենք են մեղավոր, ապա դատարանը պետք է հենվի փաստերի վրա, բացի իրենց խղճի եւ այլն, որ դատավորների դեպքում կա, նաեւ պետք է հենվի փաստերի վրա, բավական շատ անդամներ ունի դատարանը, այնպես որ եթե անգամ չլինի ընդհանուր որոշում, կարող են լինել, չգիտեմ, այս պրակտիկայում կա թե չէ, եվրոպական դատարանում կա առանձին կարծիք օրինակ դատավորների, դա էլ է շատ կարևոր, հա։ Հիմա սպասենք ամենայն դեպս երկար է տևելու արդյունքներին։ Հիմա ես չեմ ասում, որ եւ շատ մեծ հույսեր էլ չունեմ, որ օրինակ ռազմագերիների հարցով հապճեպ որոշում կկայացնեն, բայց եթե կկայացնեն, շատ ավելի լավ։ Ամենայն դեպս գոնե դա կլինի ստիպող հանգամանք, որ Ադրբեջանը արագացնի ռազմագերիների վերադարձը, որովհետեւ չփորձելը այս տարբերակը սխալ կլիներ։ Փորձելը եւ ամեն ինչ ճիշտ անելու դեպքում հանգամանքների հետևանքով ձախողելը բնական բար
համար ավելի ամեն դեպքում ավելի լավ է, քան չանելը։ Պարոն Ովանյան, շնորհակալ եմ։ Միշտ հետաքրքիր է դες զրուցել, հուսով եմ մտապագամ նորից այսպեսի հնարավորություն կունենանք զրուցելու։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է ադրբեջանագետ պարոն Հովանեսյանը, լավ եղեք։